Եթերում 02-ի հերթական թողարկումն է բարի 3-ը այսօր մեր ծրագրում կարող եք դիտել։ Ավելի քան 1 տարի առաջ կատարված առանձնապես ծանր հանցագործությունը Կումայդիի ոստիկանները բացահայտեցին ժամերի ընթացքում, կատարողը ձերբակալվել ու կալանավորվել է։ Հրազենային վնասվածք պատճառելու 2 դեպք, որոնցից մեկը բացահայտել են Արաբկիրի, մյուսը Աշտարակի ոստիկանները։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության ծառայողները ակտիվ համագործակցության շնորհիվ բացահայտել են Ապոյնի թմրաշրջանառության շղթա, 4 անձ կալանավորվել է։ Ներքին գործերի նախարարությունում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում թմրամիջոցների և հոգեմետ հոգեներգործուն նյութերի շրջանառության և Ապոյնի շրջանառության կանխարգելման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը։ Ներքին գործերի նախարարության կրթահամարիրում շարունակվում են համայնքային ոստիկանության ծառայողների վերապատրաստման դասընթացները։ Փրկարար ծառայությունը շարունակում է արդյունավետ համագործակցությունը միջազգային կազմակերպությունների և բարեկամ երկրների համապատասխան կառույցների հետ, հանդիպումներ փրկարար ծառայության տնօրենի մոտ։ Իրավապահ մարմիններ մեդիա համագործակցության բարելավում թեմայով վերապատրաստման դասընթացի ժամանակ լրագրողների հետ հանդիպում քննարկում է ունեցել նաև ներքին գործերի նախարարը։ Թողարկման սկզում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Հուլիսի 19-ից 20-ը ներքին գործերի նախարարության նախաձեռնությամբ և ԱՄՆ դեսպանատան ու քնչական կոմիտեի հետ համագործակցությամբ ծաղկաձորում անցկացվել է իրավապահ մարմիններ մեդիա համագործակցության բարելավում թեմայով վերապատրաստման դասընթաց, որին մասնակցում էին զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ։ Միջոցառման ընթացքում զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպում քննարկում ունեցավ նաև ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Քննարկվեցին ներքին գործերի նախարարության բարեփոխումներին, ինչպես նաև նախարարության ենթակա ծառայությունների, ոստիկանության փրկարար ծառայության, միգրացիայի և քաղաքացիության ծառայության գործնեությանը վերաբերող հարցեր։ Նախարարը նաև պատասխանեց լրագրողների հարցերին, իսկ բուն միջոցառման մասին տեսանյութում։ Բացմախոսքում ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը շնորհակալություն է հայտնել ԱՄՆ դեսպանատան և քնչական կոմիտեի գործընկերներին, արդյունավետ համագործակցության և երկօրյա վերապատրաստման դասընթացի նախաձեռնությունը համատեղ կյանքի կոչելու համար։ Նախարարության կողմից հանրային հասանելիության տիրույթում տեղեկատվության ապահովման համատեքստում փոխնախարարն ընդգծել է զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների հետ արդյունավետ երկխոսության ապահովման կարևորությունը, մատնանշելով նախորդ տարիներին ոլորտում արձանագրված խնդիրների համատեղ գեներացման հաջող փորձը և նոր մոտեցումների ներդրման անհրաժեշտությունը։ Արփինե Սարգսյանը նշել է, որ վերապատրաստման այս դասընթացը զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների հետ հանդիպումների շարքի մի մասն է, ինչի շարունակականություն թույլ կտա փաստերի արձանագրման շուրջ համատեղ նոր քայլեր նախանշել։ Անդրադառնալով նորաստեղծ հանրային հաղորդակցության և իրազեկման վարչության աշխատանքին, փոխնախարարն ընդգծել է վարչության միջոցով նախարարության 3 ծառայությունների մեկ ձայնով հանդես գալու հնարավորությունը, ինչը թույլ է տալիս առավել համակարգված իրականացնել թե պետական մարմինների, թե զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների հետ տեղեկատվության փոխանցման գործընթացը։ Բացմախոսքով հանդես են եկել նաև ԱՄՆ դեսպանատան և քնչական կոմիտեի ներկայացուցիչները։ Օրակարգային թեմաներով հանդես են եկել ներքին գործերի նախարարության, քնչական կոմիտեի, ԱՄՆ դեսպանատան ներկայացուցիչներ, մեդիա փորձագետներ։ Քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Արսեն Այվազյանը կոմիտեի համակարգային բարեփոխումների շրջանակում ներկայացրել է հիմնական գործառույթները, իրականացված բարեփոխումների և նոր քրեադատավարական ընթացակարգերի վերաբերյալ մանրամասներ։ Ներքին գործերի նախարարի մամուլի քարտուղար, ներքին գործերի նախարարության հանրային հաղորդակցության և իրազեկման վարչության պետ Նարեկ Սարգսյանը ներկայացրել է նորաստեղծ վարչության գործունեությունը, ստորաբաժանման կարողությունների զարգացման և կատարելագործման ուղղված աշխատանքները, մատնանշելով օպերատիվ և համակարգված աշխատանքի օրինակներ։ Նա կիսվել է ԱՄՆ դեսպանատան աջակցությամբ միջազգային այցելու առաջնորդության ծրագրի մասնակցության փորձառությամբ, նշելով, որ այն խթան էր Հայաստանում քաղաքացի իրավապահ մարմիններ համագործակցության նոր մշակույթի ձևավորման համար։ Քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոր Աբրահամյանը ներկայացրել է զանգվածային լրատվության միջոց քնչական կոմիտե հետադարձ կապը, անդրադառնալով արտաքին հաղորդակցության նպատակներին և հրապարակումների գնահատման սկզբունքներին։ Ներքին գործերի նախարարության ռազմավարական պլանավորման, քաղաքականության մշակման և մոնիթորինգի վարչության, հասարակական անվտանգության ապահովման և հանցավորության դեմ պայքարի ոլորտում քաղաքականության մշակման և մոնիթորինգի բաժնի պետ Նատալի Սահակյանը ներկայացրել է նախարարության ոստիկանության բարեփոխումների նոր ռազմավարական ծրագրի նախագիծը։ Նա մատնանշել է մասնավորապես ոստիկանության 4 հենասյունային ուղղություններով իրականացված աշխատանքները և նախատեսվող ռազմավարական մոտեցումները, սահմանված նպատակ
հաստատելն ու դրանց հետագա գնահատման համար ելակետային տվյալները։ ԱՄՆ դեսպանատան թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության ծրագրի մասնագետ Մարիցա Հովանիսյանը ներկայացրել է իրավապահ մարմինների հետ ծրագրի գործակցությունը, մատնանշելով փորձի փոխանակման եւ ձեռքբերումների մասին։ Ժողովրդավարական արժեքների համատեքստում ներքին գործերի նախարարության կրթահամալիրի պետ Մանուկ Մուրադյանն անդրադարձել է կարծիքի արտահայտման ազատությանը։ Կրթահամալիրի սահմանադրական իրավունքի ամբիոնի պետի պարտականությունները ժամանակավոր կատարող Ամալիա Սաֆարյանը անդրադարձել է իրավաչափ վարքագծի շրջանակներում զանգվածային լրատվության միջոցների եւ պետական, այդ թվում իրավապահ մարմինների միջև առողջ երկխոսության զարգացմանը սահմանադրական իրավակարգավորումներին։ Հուլիսի 20-ին ճգնաժամային կառավարում եւ հաղորդակցություն թեմայով դասախոսություն է անցկացրել Փրկարար ծառայության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնի տեղեկատվության ապահովման եւ վիճակագրության բաժնի պետ Լիաննա Աբրահամյանը։ Նա ներկայացրել է ճգնաժամային հաղորդակցության առանձնահատկությունները, այնուհետեւ վերապատրաստման մասնակիցների հետ անցկացրել է գործնական պարապմունք, ցուցադրելով ապատեղեկատվության տարածման եղանակները։ Տեղեկատվական անվտանգության, կիբերիրազեկման եւ մեդիագրագիտության մասին տեղեկատվությամբ է կիսվել մեդիափորձագետ Արթուր Պապյանը։ Նա անդրադարձել է լրատվամիջոցների եւ լրագրողների էթիկական սկզբունքների կանոնագրին եւ ընդգծել տարբեր իրավիճակներում լրագրողների անվտանգության ուղեցույցներով առաջնորդվելու կարեւորությունը։ Սիվիլնեթի փաստերի ստուգման թիմի ղեկավար Անի Գրիգորյանը ներկայացրել է փաստերի ստուգման գործիքները, որոնք լրագրողներին հնարավորություն են տալիս կատարել on-line ված որոնում ստուգել տեղեկատվության, լուսանկարների եւ տեսանյութերի իսկությունը։ Դասախոսությունների եւ ոլորտային խնդիրների շուրջ ծավալվել է ակտիվ քննարկում։ Վերապատրաստումն անցկացվել է Եվրոպայի խորհրդի կողմից մեկնարկած լրագրողների անվտանգության արշավի շրջանակում։ Ներքին գործերի նախարարության կրթահամալիրում տեղի ունեցած համայնքային ոստիկանության ծառայողների վերապատրաստման դասընթացին հետևել են ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանը եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ղեկավար Զովինար Հարությունյանը։ Ողջունելով վերապատրաստման մասնակիցներին Արփինե Սարգսյանը կարևորել է ընտանեկան բռնության դեմ պայքարի շրջանակում համայնքային ոստիկանների կարողությունների զարգացման անհրաժեշտությունը, ինչը թույլ կտա ստացած գիտելիքներն արդյունավետ կիրառել գործնականում։ Նա նշել է համայնքային ոստիկանության կառուցվածքի եւ ֆունկցիոնալ ամբողջական վերանայման ընթացիկ աշխատանքների մասին, որի հիման վրա տարածքներում համայնքային բոլոր ոստիկանները լինելու են բազմաֆունկցիոնալ եւ զբաղվելու են նաեւ ընտանեկան բռնության կանխարգելմամբ։ Փոխնախարարը հորդորել է առավելագույնս օգտագործել այս հնարավորությունը, որի արդյունքներով ծառայող ների համատեղ պետք է գծագրվի հաջորդ փուլի վերապատրաստման օրակարգը։ Անդրադառնալով ներքին գործերի նախարարության եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի համատեղ նախաձեռնության շրջանակում մշակված ընտանեկան եւ կենցաղային բռնության դեպքերին արձագանքման կանոնների ուղենշային ձեռնարկին, փոխնախարարը հույս է հայտնել, որ այն համայնքային ծառայողներին կօգնի ընտանեկան բռնության դեմ պայքարի բազային հենք ձևավորելու եւ հետագայում աշխատանքն առավել արդյունավետ կազմակերպելու գործում։ Զովինար Հարությունյանը ընդգծել է վերապատրաստման գործընթացում փորձագիտական ներուժի կարեւորությունը, նշելով համայնքային ոստիկանների հետ դասընթացավարների ակտիվ աշխատանքի, ինչպես նաև դասընթացի վերաբերյալ առաջարկություններ ընդունելու պատրաստակամության մասին։ Երկամսյա վերապատրաստման շրջափուլի ընթացքում դասընթացին մասնակցում է մայրաքաղաքի եւ մարզերի 1800 համայնքային ոստիկան, ինչն աննախադեպ է։ Վերապատրաստումներն անցկացնում են իրավաբան փորձագետներ եւ պետության կողմից պատվիրակված ծառայություններ մատուցող աջակցման կենտրոնների մասնագետներ։ Դասընթացից առաջ մենք ունենք նախագնահատման թեստեր, որոնք որ լրացվում են մասնակիցների կողմից, եւ ունենք նաեւ նմանատիպ թեստեր, որոնք հետ գնահատման են արդեն եւ դասընթացի ավարտին են կազմվում, եւ սա շատ լավ գործիք է, վարժություն եւ հնարավորություն մեզ բոլորիս համար, որպեսզի կարողանանք արձանագրել, թե ինչ պրոգրես են գրանցել դասընթացի ընթացքում եւ ինչ էֆեկտիվություն ու արդյունավետություն է ապահովելու դասընթացը։ Դասընթացի նպատակն է համայնքային ոստիկաններին ներկայացնել հուլիսի 1-ից ուժի մեջ մտած ընտանեկան եւ կենցաղային բռնության կանխարգելման ու ընտանեկան եւ կենցաղային բռնության ենթարկված անձանց պաշտպանության մասին օրենքի դրույթները, ինչպես նաեւ զարգացնել բռնության դեպքերին արձագանքելու եւ կանխարգելելու կարողությունները։ Հիշեցնենք, որ ընտանեկան եւ կենցաղային բռնության դեպքերը կանխարգելելու, դրանց արձագանքելու, ուղղորդելու մեխանիզմներն ու առանձնահատկությունները թեմայով վերապատրաստման դասընթացը մեկնարկել է հուլիսի 1-ից։ Այն իրականացվում է ներքին գործերի նախարարության եւ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գրասենյակի հետ համատեղ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությանը պատվիրակված ծառայություն մատուցող աջակցման կենտրոնների հետ համագործակցությամբ։ Հուլիս օգոստոս ամիսներին իրականացվելու է 70 հանդիպում, որից 20-ը մայրաքաղաքում, մյուսները մարզերում։ Նմանօրինակ վերապատրաստումները շարունակական են։ Վերապատրաստումների երկրորդ փուլի մեկնարկը նախատեսվում է այս փուլի ավարտից կարճ ժամանակ անց, նպատակ ունենալով թիրախավորել ավելի նեղ մասնագիտական թեմաներ։ Հուլիսի 24-ին Փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամո Ցուցուլյանն ընդունել է Հայաստանում միավորված ազգերի կազմակերպության փախստականների հարցերով Գերագույն Հանձնակատարի գրասենյակի արտակարգ իրավիճակների հարցերով ավագ պաշտոնյա ներկայացուցչի ժամանակավոր պաշտոնակատարին։
Կամո Ցուցուլյանը շնորհակալություն հայտնելով արդյունավետ գործընկերության համար վստահություն է հայտնել, որ համագործակցության ընդլայնումը կնպաստի արտակարգ իրավիճակներում փրկարար ծառայության կարողությունների կատարելագործմանը։ Նա կարևորել է արտակարգ իրավիճակներում բնակության պատրաստվածության ու պաշտպանության արագարձագանքման բարելավման ուղղված ջանքերը, մատնանշելով հատկապես փրկարար ծառայության ներգրավվածությունը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց աջակցման գործընթացին։ Կամո Ցուցուլյանն ընդգծել է բնական աղետների ժամանակ ցանկացած առաջնային միջոցի կիրառման կարևորությունը, անդրադառնալով Թուրքիայում և Սիրիայում երկրաշարժի հետևանքների վերացման աշխատանքներում ՄԱԿ-ի ինսարակ չափորոշիչներին համապատասխան հայկական քաղաքային որոնողափրկարական թիմերի ներգրավվածությանը։ Գվենոլեն Լեկուստերը շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար նշել է, որ հուշագրի ստորագրումը համագործակցության շրջանակի ընդլայնման ուղված քայլ է, ինչը կնպաստի արտակարգ իրավիճակների արձագանքման, կանչերի ընդունման հնարավորությունների կատարելագործման ու կարողությունների զարգացմանը։ Հանդիպման ավարտին Կամո Ցուցուլյանը և Գվենոլեն Լեկուստերը ստորագրել են փոխմբռնման հուշագիր։ Նույն օրը Կամո Ցուցուլյանն ընդունել է նաև Կանզասի ազգային գվարդիայի գեներալ, ադյուտանտի տեղակալ և Կանզասի բանակի ազգային գվարդիայի հրամանատար բրիգադային գեներալ Էնթոնի Մոհաթի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, Կամո Ցուցուլյանը բարձր է գնահատել ԱՄՆ Կանզասի ազգային գվարդիայի հետ արդյունավետ համագործակցությունը և շարունակական աջակցության համար շնորհակալություն հայտնել ԱՄՆ կառավարությանը։ Նա մատնանշել է քիմիական, կենսաբանական, ճարագայթային և միջուկային անվտանգության ոլորտում ԱՄՆ պաշտպանության դեպարտամենտի վտանգների նվազեցման գործակալության կողմից իրականացված համագործակցության ծրագրի հաջող ավարտը, որի շրջանակում նախորդ տարի Կանզասի ազգային գվարդիայում փրկարար ծառայողներն ու գվարդիայի քաղաքացիական աջակցման թիմի անդամներն անցկացրել են համատեղ վարժանքներ։ Կամո Ցուցուլյանը ողջունել է ԱՄՆ կառավարության որոշմամբ Կանզասի ազգային գվարդիային համագործակցության ծրագրի փոխանցումը և ընդգծել ընթացիկ ձեռքբերումները։ Նա մասնավորապես անդրադարձել է փրկարար ծառայությունում գվարդիայի քաղաքացիական աջակցման թիմի անդամների հետ անցկացված բազմոլորտ առաջնային կարիքների գնահատմանը և դասընթացներին, որոնք հնարավորություն են տվել համատեղ արձանագրել կարիքները և խնդիրների վերաբերյալ նախանշել առաջնային լուծումներ։ Փրկարար ծառայության տնօրենը հետաքրքրվել է Կանզասի ազգային գվարդիայի կողմից արտակարգ իրավիճակների կառավարման, հրդեհների կանխարգելման և արագարձագանքման գործի կակազմով։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար, պատվիրակության ղեկավար Էնթոնի Մոհաթը ողջունել է երկողմ արդյունավետ համագործակցությունը, որի շրջանակում փորձագիտական մակարդակով փրկարար ծառայության հետ անցկացվող միջոցառումները տալիս են դրական արդյունքներ։ Էնթոնի Մոհաթը անդրադարձել է Կանզասի նահանգում ազգային գվարդիայի կողմից արտակարգ իրավիճակների կառավարման մոդելին և արագարձագանքման համակարգային մոտեցումներին։ Նա մասնավորապես ներկայացրել է որոնողափրկարարական և հրդեհաշիջման աշխատանքներում անձնակազմի ներգրավվածության և տեխնիկական համալրվածության մանրամասներ։ Էնթոնի Մոհաթը ընդգծել է արտակարգ իրավիճակների հրամանատարության ատեստավորման գործընթացի կարևորությունը և հետաքրքրվել Հայաստանում փրկարար ծառայողների մասնագիտական կարողությունների բարելավման ուղված միջոցառումներով։ Հանդիպմանը կողմերը պատրաստակամություն են հայտնել շարունակելու և ընդլայնելու ակտիվ համագործակցությունը։ Հուլիսի 23-ին Ներքին գործերի նախարարությունում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում թմրամիջոցների և հոգեմետ հոգեներգործու նյութերի շրջանառության և ապօրինի շրջանառության կանխարգելման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի տեղակալ Վարդան Վարդանյանը։ Հանձնաժողովի նախագահն իր խոսքում կարևորել է ներառական կազմով նիստի անցկացումը, բարձր գնահատելով թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի ուղղությամբ ներդրված համակողմանի ջանքերը։ Վարդան Վարդանյանն անդրադարձել է թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի արդյունքներին, պատժի անխուսափելիությանը, կոնկրետ դեպքերով այլընտրանքային խափանման միջոցների կիրառման արդյունավետությանը, ինչպես նաև ապօրինի պավող զենք զինամթերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության ծավալուն աշխատանքին։ Նա ընդգծել է միասնական պրակտիկայի ձևավորման անհրաժեշտությունը, ինչը թույլ կտա համընդհանուր խնդրի դեմ պայքարում գրանցել դրական արդյունքներ։ Հանձնաժողովի անդամներն իրենց ելույթներում ներկայացրել են գերատեսչությունների կողմից կատարված աշխատանքները, արձանագրված խնդիրները, ինչպես նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության հետ կապված այլ հարցեր։ Քննարկվել են թմրամիջոցների և հոգեմետ նյութերի իրացման դեպքերով քննվող գործերով դատական պրակտիկայի վերաբերյալ հարցեր։ Ներկայացվել է նաև Ներքին գործերի նախարարության ոստիկանության կողմից մշակված քրեական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Հանձնաժողովի կազմում ներգրաված է Ներքին գործերի նախարարության ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, գլխավոր դատախազության, պաշտպանության, առողջապահության, արդարադատության նախարարությունների, քնչական կոմիտեի և պետական եկամուտների կոմիտեի համապատասխան ստորաբաժանումների ղեկավարներ։ Հրավիրված էին նաև բարձրագույն դատական խորհրդի ներկայացուցիչներ՝ Վճռաբեկ դատանի քրեական պալատի, Երևան քաղաքի Առաջինացյանի ընդհանուր իրավասության քրեական դատանի դատավորներ, օգնականներ։ Օրակարգային հարցերի շուրջ ծավալվել է ակտիվ քննարկում։ Նախանշված խնդիրների լուծման ուղղությամբ արվել են կոնկրետ առաջարկություններ։ Վարդան Վարդանյանն ամփոփելով նիստը շնորհակալություն է հայտնել հանձնաժողովի անդամներին արդյունավետ քննարկման համար և ընդգծել թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի արդյունավետության ուղղությամբ առաջիկա անելիքները։
Շարունակենք թմրամոլության եւ թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի թեման։ Քրեական ոստիկանության հատուկ ստորաբաժանումը ոչ միայն համակարգում է երևույթի դեմ պայքարն ամբողջ հանրապետությունում, այլև ինքն է բացահայտում հանցագործություններ, համագործակցելով ոստիկանության տարածքային ստորաբաժանումների, հարգեղած դեպքում նաեւ այլ գերատեսչությունների ծառայողների հետ։ Ներկայացվող դեպքն էլ համագործակցության արդյունք է։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացվեցին հուլիսի 15-ին։ Վարչության ծառայողները համագործակցելով Էրեբունու քրեական հետախույզների եւ պարեկների հետ մայրաքաղաքի Էրեբունու փողոցում ապոյնի թմրամիջոց պահելու, ձերբերելու եւ իրացնելու կասկածանքով ժամը 22:30-ին ձերբակալեցին եւ ոստիկանության Էրեբունու բաժին ներկայացրին 67-ամյա եւ 43-ամյա երկու տղամարդու, վերջինիս վարած Kia Sorento մեքենայով հանդերձ։ Խոզարկության Մեքենայում հայտնաբերվեց փաթեթ լցված մարիխուանա տեսակի թմրամիջոցի նմանվող մոտ 160 գրամ զանգվածով։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ 67-ամյա տղամարդը թմրանյութը ձեռք է բերել Նոր Արեշի երկրորդ փողոցի մի առանձնատնից։ Օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին հուլիսի 16-ին։ Այս անգամ քրեական ոստիկանության ծառայողները համագործակցեցին կենտրոնականի քրեական հետախույզների եւ պարեկների հետ։ Մայրաքաղաքի Ալեք Մանուկյան փողոցում ապոյնի թմրամիջոց ձեռք բերելու եւ իրացնելու կասկածանքով ժամը 22:35-ին ձերբակալվեց եւ մեքենայով հանդերձ ոստիկանության կենտրոնական բաժին տեղափոխվեց 33-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվեց սպիտակ եւ կանաչ գույնի 7 փաթեթ մեթամֆետամինի նմանվող բյուրեղանման զանգվածներ, որոնց ընդհանուր քաշը կազմեց 4.73 գրամ, հայտնաբերվեց նաև ծալովի դանակ։ Կենտրոն և Նոր Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Քնչական գործողություններով և օպերատիվ հետախուզական միջոցառումներով հաջողվեց պարզել, որ նա նույնպես թմրամիջոցը ձեռք է բերել Նոր Արեշի երկրորդ փողոցի երկու բնակչից։ Շարունակելով կենտրոնականի ոստիկանների հետ համագործակցությունը, թմրանյութերի անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հուլիսի 18-ին ժամը 17:50-ին Արշակունյաց և Ագաթան Գեղոսի փողոցների խաչմերուկում նույն կասկածանքով ձերբակալեցին Նոր Արեշի երկրորդ փողոցի բնակիչ 33-ամյա տղամարդուն։ Նրա մոտ հայտնաբերվեց ընդհանուր 92.7 գրամ քաշով պոլիէթիլենային տոպրակ, լցված մարիխուանայի նմանվող զանգվածով։ Միջոցառումները շարունակվեցին քնչական երկրորդ բաժնի աշխատակիցների հետ համագործակցությամբ։ Դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց նրա բնակության վայրում՝ Նոր Արեշի երկրորդ փողոցում գտնվող առանձնատանը։ Հայտնաբերվեցին առանձնապես խոշոր չափերի մոտ 300 գրամ մարիխուանա և մոտ 20 գրամ մեթամֆետամին, էլեկտրական կշեռքներ, 100 դոլարանոց 122 կեղծ խտադրամ, նաև թմրանյութերի պատրաստման, օգտագործման ու իրացման համար նախատեսված պարագաներ։ Նույն օրը խուզարկություն կատարվեց նաև փաստացի Նոր Արեշի երկրորդ փողոցում բնակվող մյուս տղամարդու առանձնատանը։ Այստեղ էլ հայտնաբերվեց 14 հատ կեղծ 100 դոլարանոց և տարբեր տեսակի հոգեմետ 288 դեղահապ։ Խուզարկություն կատարվեց նաև Նոր Արեշցիներից թմրանյութը ձեռք բերած 33-ամյա տղամարդու բնակության վայրում՝ Մայրաքաղաքի Աղբյուր Սերոփի փողոցի առանձնատանը։ Հայտնաբերվեցին առանձնապես խոշոր չափերի մոտ 25 գրամ մեթամֆետամին և մոտ 600 գրամ մարիխուանա, էլեկտրական կշեռքներ, նաև թմրանյութի իրացման համար նախատեսված պարագաներ։ 4 տղամարդիկ կալանավորվել ու տեղափոխվել են քրեակատարողական հիմնարկ, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության մշտական ուշադրության կենտրոնում են նաև բնապահպանական խնդիրները, անցած օրերին արձանագրված դեպքերից առանձնացրել են Կապորինի ծառայության երկու դեպք, որ բացահայտել են համապատասխանաբար Իջևանի և Տավուշի ոստիկանները։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հետևողականորեն շարունակում է բնապահպանական ոլորտի հանցագործությունների նախականխմանը, կանխմանը և բացահայտման ուղղված միջոցառումները։ Հերթական դեպքը արձանագրվել է հուլիսի 23-ին։ Ոստիկանության Իջևանի բաժնի քրեական հետախույզները տեղեկություններ էին ստացել, որ 45-ամյա մի տղամարդ Գետահովիտ բնակավայրի իր փայտամշակման արտադրամաս Կամազով գերաններ է տեղափոխում։ Տեղեկությունը ստուգվեց օպերատիվորեն։ Գետահովիտ բնակավայրի վերջնամասում բեռնատարը կանգնեցվեց։ Այն բարձված էր հաճարենու
ու շուրջ 13 խորանարդ մետր գերաններով։ 68-ամյա վարորդը բեռի օրինականության վերաբերյալ փաստաթուղթ ճուներ։ Նա ձերբակալվել և բեռնատարով Անդերս տեղափոխվել է ոստիկանության Իջևանի բաժին։ Պարզվել է, որ ապոինի գերանները պատկանում են արտադրամասի 45-ամյա տիրոջը։ Կամազը տեղափոխվել է ոստիկանության Իջևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հուլիսի 24-ին արտադրամասի 45-ամյա սեփականատերը հայտնաբերվել, ձերբակալվել և քննիչի որոշմամբ տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, կատարվում է նախաքննություն։ Հիշեցնենք, բնապահպանական ոլորտի հանցագործությունները մշտապես ներքին գործերի նախարարության ոստիկանության ուշադրության կենտրոնում են, իսկ բնության և շրջակա միջավայրի հանդեպ վերաբերմունքը օրինապահ քաղաքացու նկարագրի կարևոր ցուցիչներից է։ Հուլիսի 17-ին ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություն ստացան, որ ԳԱԶ 66 բեռնատարի վարորդը ապոյնի ծառահատում է կատարել և շարժվում է Վազաշեն բնակավայրի ուղությամբ։ Օպերատիվ տվյալներն իրացնելով, ոստիկանները ժամը 15:30-ի սահմաններում Բերդ Վազաշեն ավտոճանապարհին նկատել են փայտանյութով բեռնված ԳԱԶ 66-ը։ Այգեհովիտ բնակավայրի բնակիչ վարորդը համապատասխան փաստաթուղթ չի ներկայացրել, հայտնել է, որ մեքենան բեռնված է շուրջ 6 խորանարդ մետր փայտանյութով, որը ձեռք է բերել ցաղկավանի անտարպետության տարածքից։ Փայտանյութով բեռնված մեքենան տեղափոխվել է ոստիկանության Տավուշի բաժնի հատուկ պահպանվող տարածք, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Բերդի քնչական բաժին։ Կյանքի և առողջության դեմ ուղված հանցագործություններից նախ ներկայացնենք հրազենային վնասվածք պատճառելու երկու դեպք, դրանցից մեկը բացահայտել են Արաբկիրի, մյուսը Աշտարակի ոստիկանները։ Հուլիսի 20-ին ժամը 16:29-ին Իզմիլյան բժշկական կենտրոնից ոստիկանություն հաղորդում էր ստացվել, որ հրազենային վնասվածքներով բուժօգնության է դիմել Երևանի Արամ Խաչատրյան փողոցի շենքերից մեկի բնակիչ 37-ամյա տղամարդը։ Մեկնած օպերատիվ քնչական խումբը նշված շենքի բակում հայտնաբերել էր բուժօգնության տեղափոխվածի Honda Magnish-ի ավտոմեքենան, դրսից մեքենայի տեսանելի հատվածում երևացել էին պարկուչներ և առնանման հետքեր, նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության, Արաբկիրի բաժնի և Գեղարքունիքի մարզային վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների, ինչպես նաև քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ սպանության փորձը կատարել է Երևանի Կորյունի փողոցում հաշվառված 49-ամյա տղամարդը։ Հուլիսի 23-ին Գեղարքունիքի մարզի Գետիկ բնակավայրի հասցեներից մեկում հայտնաբերվել սպանության փորձի և ապոյնի հրազեն կրելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Արաբկիրի բաժին։ Ձերբակալման ժամանակ ոստիկանության ճամբարակի բաժնի ծառայողները նշված հասցեին ննջասենյակում մահճակալի տեսանելի մասում հայտնաբերել են տոստիպի ակուսափող հրացան և երկու տուփ փամփուշներ, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Սևանի քնչական բաժին։ 49-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Արաբկիրի քնչական բաժին, որտեղից էլ 49-ամյա տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր։ Հուլիսի 25-ին ոստիկանության ճամբարակի բաժնի և Սևանի քնչական բաժնի ծառայողները Գետիկ բնակավայրի նշված տանը կատարած խուզարկությամբ հայտնաբերել են մեկ փողանի որսորդական ողորկափող հրացան, փամփշտանոցում 16 մմ տրամաչափի մեկ փամփուշտ, երկու պարկուշ, 4 գրակված գնդակ, մեկ փամփուշտ և մոխրացած հետքերով կատուցիչ, կատարվում է նախաքննություն։ Հուլիսի 22-ի ուշ երեկոյան ոստիկանության Արագածոտնի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնից Աշտարակի բաժին հաղորդում ստացվեց։ Աշտարակ բժշկական կենտրոնից հայտնում էին, որ հրազենային վնասվածքով Օշականի ձորից շտապօգնության խումբը բուժօգնության է տեղափոխել 60-ամյա մի օշականցու։ Տղամարդը բժիշկներին հայտնել էր, որ իր վրա կրակել է անհայտ անձը։ Աշտարակի բաժնի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները Արագածոտնի մարզային վարչության ծառայողների հետ գործեցին օպերատիվորեն։ Պարզվեց, Օշականի ձորում 60-ամյա տուժողը կենցաղային հարցերի շուրջ վիճաբանել է նույն գյուղի 55-ամյա բնակչի հետ, և վերջինս իր մոտ եղած ապոյնի որսորդական հրացանով երկու անգամ կրակել է նրա ուղությամբ, պատճառելով հրազենային վնասվածք։ Նույն օրը ժամը 23:30-ին 55-ամյա տղամարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Աշտարակի բաժին, որտեղ խոստովանել է արարքը։
Հետագա միջոցառումներով աշտարակի բաժնի համայնքային ոստիկանները պարզել են, որ դեպքից անմիջապես հետո ձերբակալվածի որդին փորձորդական հրազենը թաքցրել է իրենց տան հարակի ցողամասում։ Քնչական գործողությունների արդյունքում հրացանը հայտնաբերվել եւ առգրավել է։ Փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Արագածոտնի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ 55-ամյա օշականցին ձերբակալվել եւ տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Կատարվում է նախաքննություն։ Հուլիսի 21-ի առավոտյան դիակի հայտնաբերման վերաբերյալ հաղորդումը ստանալուն պես Կումայրի ոստիկաններն անցան գործի եւ արդեն հուլիսի լույս 22-ի գիշերը ժամը 1:40-ին ավելի քան 1 տարի առաջ կատարված առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտված էր, կատարողը ձերբակալված։ Ավելի ուշ տեղեկացանք, որ դատարանի որոշմամբ նա կալանավորվել է իսկ բացահայտման եւ դեպքի մանրամասները տեսանյութում։ Հուլիսի 21-ին ժամը 11:09-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել է, որ ինքը եղել է Ռուսաստանի Դաշնությունում եւ Գյումրիի Ջափարիձեի փողոցի իր տանը բնակվող 56-ամյա քրոջից երկար ժամանակ տեղեկություն չի ունեցել, իսկ վերադառնալով Հայաստան տանդուրը կոտրել, ներս է մտել եւ հայտնաբերել քրոջ դիակը։ Ազանգով նշված հաստը մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ փետրվարի 8-ից ոստիկանության Կումայրիի բաժնի կողմից որպես հարազատների հետ կապը կորցրած որոնվող 56-ամյա քնոջ դիակն է։ Շիրակի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզների, Շիրակի մարզային վարչության, Մուշի և Նայդիի բաժինների ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ Կոտայքի մարզի Քարաշամ գյուղի տներից մեկում հայտնաբերվել, պանություն կատարելու կասկածանքով ձերբակալվել և Կումայրիի բաժին է տեղափոխվել Գյումրիի բնակիչ 49-ամյա տղամարդը։ Բաժնում նա խոստովանել է, որ 2023 թվականի ապրիլի վերջ-մայիսի սկիզբ ընկաջամանակահատվածում լինելով 56-ամյա կնոջ մոտ անձնական հարցերի շուրջ վիճաբանության ժամանակ ձեռքերով մի քանի անգամ հարվածել է նրա դեմքին եւ միայն առավոտյան արթնանալով տեսել է, որ կինը մահացել է, ապա վերցրել է նրա բջջային հեռախոսը, տան եւ բակի դռները բանալիով փակել ու հեռացել։ Գյումրիի բնակիչ 49-ամյա տղամարդը եւ կազմվածած թղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Տղամարդը ձերբակալվել եւ տեղափոխվել է Մուշի բաժնի ձերբակալվածների պահման վայր։ Կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մեր թողարկումն ավարտվեց, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։ Հանրապետությունում ջերմաստիճանի բարձրացման պատճառով մեծացել է անտառներում եւ խոտածածկ տարածքներում հրդեհների առաջացման եւ տարածման վտանգը։ Անտառային եւ բուսածածկ տարածքներում հրդեհները կանխարգելելու նպատակով արգելվում է վառել խարույկներ չնախատեսված վայրերում։ Խիստ անհրաժեշտության դեպքում դա կարելի է անել բաց տարածքներում շրջապատելով խարույկը 5 մետրից ոչ պակաս միներալիզացված շերտով, իսկ վերջում հանգցնել ջրով կամ ծածկել հողով։ Բաց տարածքներում թողնել շշեր, ապակու կտորներ, քանի որ դրանք կարող են ֆոկուսացնել արևիճառագայթներն ու դառնալ հրկիզող ոսմիակներ։ Նետել արևող լուցկի չմարված սխախոտի մնացորդ։ Ծխել եւ օգտվել բաց կրակից վառելիքով լիցքավորված տարաների կամ մեքենաների շրջակայքում։ Կատարել չոր խոտի խոզանի այրում։ Թողնել թափելք սայուղով, բենզինով, կերոսինով եւ այլ դյուրավար հեղուկներով ներծծված լաթեր եւ այլն։ Հարգելի քաղաքացիներ, պահպանեք հրդեհային անվտանգության կանոնները, հոգտարեք շրջակայմիջավայրի կենսաբազմազանության մասին, իսկ նկատած հրդեհի կամ ծխի դեպքում զանգահարեք ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության 911 հեռախոսահամարին։